Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 101 Շարունակիր անի միտքը եւ Կարթա նրա գրած անհավասարություններն ու հավասարությունները 120 եւ 130 թվերի միջև գտնվող թվերն են 121-ը, 122-ը, 123-ը, 124-ը, 125-ը, 126-ը, 127-ը, 128-ը եւ 129-ը 120-ը փոքր է 121-ից։ 127-ը փոքր է 129-ից։ 126-ը փոքր է 128-ից։ 127-ը մեծ է 124-ից։ 128-ը մեծ է 122-ից։ 124-ը մեծ է 123-ից։ 124-ը հավասար է 124-ին, 128-ը հավասար է 128-ին, 130-ը մեծ է 120-ից։ Վարժություն 104. Համեմատիր։ Համեմատությունը կկատարեք ինքնուրույն։ Հիշում ենք միայն, որ սկզբում համեմատում ենք հարյուրյակները, ապա տասնավորները եւ նոր միայն միավորները։ Վարժություն 605. Արտագրիր նրացնելով Սոնայի եւ Աննայի բաց թողած թվանշանները։ Ո՞րին ի՞նչ թիվ պետք է գումարենք, որ վերջում ստանանք 0։ Այսինքն պետք է ստանանք 10, 0-ն գրենք, 1-ը մտապահենք դրա համար 10-ից կհանենք 6 եւ կստանանք 4։ Աստղանիշի փոխարեն կգրենք 4։ Այս պիսով 6-ին գումարենք 4, ստացել 10, 0-ն գրենք, 1-ը մտապահել։ 6-ին գումարենք 2, ստացել 8, մենքն ունենք մտապահած, կստանանք 9։ Ներքևում աստղանիշի փոխարեն գրում ենք 9։ Որ թվից պետք է անենք 7, որ ստանանք 4 դրա համար 7-ը գումարենք 4, կստանանք 11։ Վերևում գրելու ենք 1 թիվը։ Քանի որ հանումը կատարելիս 1-ից 7 չենք կարողանալ, հետեւաբար 8-ից 1-ը բաժքենք վերցնել։ Մեզ մոտ մնացել է 7-ը։ 7-ից կհանենք 6, կստանանք 1։ Աստղանիշի փոխարեն կգրենք 1։ 93-ից հանած 3-ից ինչ թիվ հանենք, որ ստանանք 7։ Դրա համար պետք է 3-ից հանենք 7։ Սակայն 3-ից 7 հանել չենք կարող, դրա համար 9-ից 1-ը բաժքենք վերսում։ 13-ից հանած 7-ը կստանանք 6։ Աստղանիշի փոխարեն կգրենք 6։ 9-ից 1-ը բաժքենք տվել, մեզ մոտ մնացել է 8-ը։ 8-ից կհանենք 4, կստանանք 4։ Ներքևի աստղանիշի փոխարեն գրում ենք 4։ Գਰੇքին գումարենք 7, ստացել ենք 10։ 0-ն գրում ենք, 1-ը մտապահում։ 4-ին ի՞նչ գումարենք, որ ստանանք 9։ 4-ին նախ կգումարենք մեր մտապահած 1-ը, կստանանք 5, ապա 9-ից կհանենք այդ 5-ը եւ կստանանք 4։ Աստ残ի փոխարեն կգրենք 4։ Բ՝ տարբերակում 78-ը փոքր է 79-ից։ 90 9 մեծ է 98-ից։ 240-ը փոքր է 341-ից։ 240-ը փոքր է 241-ից։ 999 մեծ է 899-ից։ Վարժություն 606։ Պաղպաղակի արժեքը 200 դրամ է։ Այգնունի 600 դրամ, իսկ անին 100 կարող են արդյոք նրանք միասին գնել 4 պախպաղակ։ Նախ կգումարենք երեխաների ունեցած գումարները, որով պես իմանանք, թե որքան դրամ ունեն նրանք միասին։ Նախ կբարձենք, թե երեխաները քանի դրամ ունեն միասին։ Դրա համար 600-ին կգումարենք 100։ Կստանանք 700։ Ապա կբարձենք, թե որքան արժե 4 պախպաղակը։ Դրա համար կկատարենք 200-ը անգամ 4 գործողությունը, կստանանք 800։ Քանի որ 700-ը փոքր է 800-ից, հետևաբար երեքաները 4 պաղպաղակ գնել չեն կարող։ Այ գնուններ 100 դրամ, իսկ անին 500։ Նրանք միասին գնեցին երկու պաղպաղակ։ Որքան դրամ մնաց նրանց մոտ, եթե մեկ պաղպաղակի արժեքը 200 դրամ է։ Նախ կգումարենք երեքաների ունեցած գումարների քանակը։ 105 + गुमारें 100, 500 600. = 600։ Ապա կփորձենք գտնել, թե որքան արժեն երկու ափպաղակը միասին։ Դրա համար կկատարենք 2 անգամ 200 գործողությունը եւ կստանանք 400։ Ապա 600-ից կհանենք 400 եւ կիմանանք, որ երեքաների մոտ մնաց 200 դրամ։ Բարձություն 607 հաշվիր արտահայտության արժեքը Սակա հաշվեք ինքնուրույն։ Իհսում ենք միայն, որնահ կատարում ենք՝ փակագծերի ներսում եղած գործողությունը։ Ապա բաժանման եւ բազմապատկման գործողությունները եւ հետո միայն գումարման եւ հանման գործողությունները։ Վարժություն 608։ Հերացածքի մրցույթում գրանցվեցին հետեւյալ արդյունքները։ Աշոտ 2.65 սանտիմետր Ադամ 2 մ 72 սմ, հրաչ 2 մ 48 սմ, հայկ 2 մ 70 սմ, սուրեն 2 մ 58 սմ։ Մրցութային արդյունքները ներկայացրու աղոssակով ըստ գրաված տեղերի։ Մեզմուտ առաջին տեղում Արամն է՝ 2 մ 72 սմ։ Երկրորդ տեղում Հայկնը 2 մ 70 սմ։ Նրան հաջորդում է Աշոտը 2 մ 65 սմ արդյունքով, ապա Սուրենը 2 մ 58 սմ եւ Վեճում Հրաճը 2 մ 48 սմ։